կարգի ես խեղճացրել տեսուս։ Կավոր, բայց վստահ լինեմ, որ այդ մարդիկ իրենց գործի մեջ կլինեն։ Իա, տանո ջան, բա դա հարցեր այ բալա։ Դե չէ, բայց որ փեսուտ գործած ձեռնոցն եմ հակնում, այդ նորմալ է, հա։ Այդ ցավը տանեմ, տանո ջան, փաստորեն որ ուզում ես հումոր ես ունենում էլի, մալադե ծախտերես։ Անենց ես ինձ ուրախացնում, պապայի գերեզման, մեծ ուրախություն եմ ապրում, ես գիտեմ, որ իմ բիզնեսի ծաղկելը քեզնից է գախված, ու նաև գիտեմ, որ քո ներկայությունից, պես ես գնալով կամաց կամաց թարամում է, ու դա ինձ մի ուրիշ տեսակ կայֆա տալի։ Կավոր, էլի բանկա, որ մտքովս անցելա, պրոստը չգիտեմ դրան ոնց կնայես։ Լա, սպասի, միջև դա ասել է, թե մի հատ դու ինձ ասա, աշխատողներին ինչի էի մարոժնի ուտացնում, որ թեզից չոքացնես։ Չէ, հանուն գործի Քավոր ջան, որ գործը ծաղկի, թե մեզ պետք է որ ապրանքը որակյալ լինի, որ օգուտը շատ գա եկամուտը, իսկ որ ապրանքը որակյալ լինի, պետք է սպառողին դուր գա, մենակ դրա համար։ Սպառողնելովը մեր խեղճ ու հասարակ ժողովուրդը, ես իրաց ցավը տանեմ։ Դե հա, ես այդ սկզբունքով շարժվեցի։ Արա դե ուրիշ ես էլի, հորս սարեմ, ուրիշ ես, մեռնեմ կյանքին, են մյուսն ինչ էր, էլ ասա տերամ։ Դե այդ մեկը կարող է, իմ գործը չի, ինձ այդքան իրավունք չի ասնում, բայց ասեմ Քավոր ջան։ Արա, որ բիզնեսը դրել եմ քո ձեռքերի մեջ, ուրեմն ես քեզ դավերյա եմ, ուրեմն դու կարող ես ամեն ինչ անել, ուրեմն ես քեզ այդ իրավունքները տվել եմ։ Բարձր պաշտոններում լիքը մարդ կա, որոնց փող եք տալիս պրոստը գործ չանելու համար։ Հլը մի րոպե, մի րոպե, մի րոպե, ես ինչ-որ լավ չհասկացա, մտքերս խառնվեցին, հլը նորից ասա։ Ուզում եմ ասեմ, լիքը մարդկանց կարաս աշխատանքից ազատես, ու այդ ոչ մի ձև չի անդրադառնա գործի վրա։ Հենց էկուց այդ մարդկանց ազգանունները սեղանիս։ Իրանցից մի քանիսին, որ կրճատես ու այդ փողը ավելացնես են հասարակ աշխատողների աշխատավարձին, այդ հասարակ աշխատողները ավելի ոգևորությամբ կաշխատեն։ Հավասարություն, եղբարություն, արդարություն, ազատություն, արա մալադը ձեզ ցավը տարմ, արա դու ի՞նչ կարգի տղա ես, արա։ Այդ հասարակ աշխատողները կդառնան ձեր անմնացորդ նվիրված աշխատողները, թե չեն վերևներում նստածները ընդհանրապես բան չեն անում, օրերն են հաշվում, ինչատե ամսվա վերջին աշխատավարձ ստանան, հա, բայց ոտենց չի ես գործը, Քավոր ջան։ Այդ հասարակ աշխատողները անմնացոր, քիչ աշխատավարձով ավելի շատ օգուտ են տալի, քան թե այդ վերևներում նստածները, այդ մարդկանց աշխատանքը գնահատելա չէ պետք։ Արա դու այդքան բան է, ես կարճ ժամանակահատվածում ո՞նց հասցրեցիր հասկանալ, հա։ Լսի Լտանո ջան, ես քեզ հետ մի հատ լավ հարց կա, ուզում եմ քննարկեմ։ Վայ, ես քու բալայան։